Boeing-ում շատ սիրուն բաներ պատահավ, Boeing ընկերության մեջ բանելամ, ինժեներ վարձվամ, եւ իմ մասնագիտությունս 744 այլոպլաններից էր, եւ մի հատ պատմություն, կարճ պատմություն պատմեմ, մի հատ 744 այլոպլան Նյու Յորքից թռնում էր, երթում էր դեպի Փարիզ, եւ այս այլոպլանը դժբախտաբար իր բենզինի բաքը, ինչպես ասած, պայթավ եւ այլոպլանը ընկավ ջուրի մեջ եւ եկան ինձի դիման։ Իմ մասնագիտությունս այն է, որ կամպյուտերով նմանացնեմ այն, որ այլոպլանի վրա է, կարողանամ կամպյուտերով եւ շատ կոմպլեքս, շատ դժվար մաթեմատիկով կարող եմ նմանացնեմ այլոպլանը ինչպես այլ է եւ ինչպես կարող ենք լուծենք մեր խնդիրը, իր դիզայնը, իր ամեն ինչը կարողանանք բանենք։ Շատ խոր մե բան ա, բայց կթեթևացնեմ ձեզ համար։ Հիմա ինձ այս ժամանակը տվան, որ ես այս գործը անեմ եւ գործը արամ, եւ այնքան բարդ էր, որ Boeing-ի ոչ մի ինժեներներ եւ մեծեր չին կարող հասկանային, որ ես ինչ եմ արել։ Եւ չեմ ուզում շատ խոր մտնեմ մեջը, պատճառը լավ, որ շատ պրոֆեսորներ տարբեր համաշխարհային դպրոցներից, համալսարաններից զանգեն, որ գան եւ իմ գործս, որ ես արել եմ, տեսնեն։ Ես միշտ իմ թուղթերից վրա որ նայեք, հենց հիմա notes էլ որ ստե գրել եմ, այս վերևը գրում եմ «در نام خداوند عیسی مسیح»։ Միշտ գրում եմ իմ թե քարոզներից վրա, թե համալսարանի գործերի մեջ, թե Boeing-ի աշխատելու ժամանակ գրում եմ էսիկը։ Նախքան ջանա, ներողություն, պարսկերեն դուք չգիտեք։ Կսովրացնեմ ձեզի, մե պայմանը, որ դուք ինձի հայերեն գրել կարդալ սովորացնեք։ Ասում է՝ «در نام خداوند عیسی مسیح», Տեր Հիսուս Քրիստոս, Տեր եւ Փրկիչի անունով։ Միշտ ամեն ինչ ես վերևը գրում եմ։ Նախքան եմ, որ այս մեծ ժողովուրդը գան, ամեն այս պրոֆեսորները, սենց մի հատ խումբ էր, ճիշտ սենց մտեղ էր, ամեն պրոֆեսորները NASA-ից, UC Berkeley, MIT, Oxford University, Manchester University, ամեն եկել նստեին դե, որ տեսին իմ գործս, որ ես արել եմ, ինչ միտք ունի։ Ամենը նստեին դե, նախքան այն երկու շաբաթ առաջ FBI-ը եկել է եւ մեր ամեն թուղթերը, որ նոթերը գրենք մեջը, ամենը վերցրան տարան, որ տեսնել ինչի սա։ Նախքան որ սկսեն, մեր մեծը, Boeing-ի մեծը հետ դարձավ, ասավ՝ «Մե բան կա ստեղ, որ դուք հարց ունեք»։ Ասավ՝ «Չէ, առանձնապես, բայց մի հատ գիրք կա, տետրակներ կա, մե 10-15 հատ տետրակ կա, որ ամեն օր մե բանով են վերևը գրած ա, որ մենք չենք կարող կարդանք»։ Ասավ՝ «Ի՞նչ ա»։ Այն ժամանակ բան կար, այս transparency կար, սենց բան չկար, ինչ են ասում, PowerPoint չկար։ Մի բանի վրա դնում ին, հիմա դրեր անդե, ես նայում եմ, ասեմ՝ «Տեր Հիսուս Քրիստոս, դու ամեն տեղ պետք է քո անունդ բարձրանա»։ Ես շատ լուրջ կանգներ եմ, նայում եմ, իմ մեծս ասում է՝ «Ի՞նչ ա»։ Ասում, լրիվ մարդու դժվարությունների, տառապանքների, ամեն հարցերի պատասխանը էն ա։ Էլ գժվեր, ասում է՝ «Ի՞նչ ա էսիկը»։ Ասամ, գրած ա «به نام خداوند عیسی مسیح»։ Ասում է՝ «Okay, what does it mean? Միտքը ի՞նչ ա»։ Ասամ՝ «Հիսուս Քրիստոս Տեր եւ Փրկիչի անունով»։ Մի անգամից ժողովուրդը՝ գիժ ով ա, խենթ ով ա։ Մենք կանգնել ենք ստե ամենաբարդ խնդիրի մասին, 220 հոգի մահացել են այս այլոպլանի մեջ, էսիկը խենթ-խենթ գիժ-գիժ գրել ա Հիսուսի մասին։ Իմ մեծս հետ դարձավ, ասավ, որ մեր Փատրիկը կրոնական ա։ Ասամ, ոչ, կրոնական չեմ ես, ես քրիստոնյա եմ։ Հիմա նրանից հետո, հո մարդիկ մի քիչ ավելի ցած աչքով են մարդու սկսում նայել։ Չեմ, դուք ինչպես եք զգում։ Բայց դժբախտաբար այս աշխարհի մեջ մարդիկ կարծում են science-ը Աստծուց շատ ավելի բարձր է։ Գիտակցությունը ավելի, գիտությունը ավելի բարձր է Աստծուց։ Բայց ես որտեղ որ կանգներ եմ, առանց եմ որ ամանչեմ, ասել եմ՝ «Տեր Հիսուս Քրիստոսը իմ Տերն ա», եւ եմ որ տեսնում եք ստեղում, Տերն ա ինձի բացե, բացատրե, հայտնությունը տվե։ Սկսամ խոսալ, մի հատ շատ կարևոր պրոֆեսոր ստեղ նստած էր, Ջո Շեփարդ անունով։ Ինքը MIT ամենաբարձր մատակարգի պրոֆեսոր ա։ Ինձի ասավ՝ «Էս գործը, որ դու անում ես, ինչ ֆակտուր ես գործածել իրա մեջ»։ Ասամ, ֆակտուր չեմ գործածել, իրական հաշիվներն եմ արել։ Ասավ՝ անկարելի բան ա։ Ասամ, դե լավ ա, ես նախքան քո հետ չեմ խորհրդակցել։ Դա մեզ չի նմանում անկարելի բան ա։ Կարելի եմ դարձրել ստեղ։ Ասավ, բայց բնության մեջ, մարդկության իմաստության մեջ անկարելի ա։ Ասեմ, ես շատ ուրախ եմ, որ քո չեմ խորհրդակցել։ Չի իմանում անկարելի է։ Այն տղեն կա, որ բանը սուրը քարից հանում է։ Նրան են նմանացնում ինձի։ Հետո սկսամ խոսալ, էս կողմ, էն կողմ, էս կողմ, էն կողմ։ 1 ժամ ու կես որ խոսացիմ, էս պրոֆեսորները գլուխները թափ տվան, ասան մենք էս բանը որ ստեղ տեսնում ենք, բացի հրաշք օտար բան չի կարող լինի։